Բոլորը գիտեն դա Թուրքիի նկարագիրն է։ Մենք Թուրքիի չէ։ Չէ, իր իրենց հատկապես որտեվ իրանք մենակ եկել են այս աշխարհ վերցնելու, վերցնելու, վերցնելու մի բանը տալիս է։ Հասած ստացվում է անում են այ քեզ բան։ Տալիս ես վերցնում, տվողից են վերցնում։ Իսկ տվողից մի քիչ փորձում են, դեք մենք չի ստացում չեն ուզում։ Այդ դու 2000 տարիա տալիս ես։ Հիմա ես ասում ամեն ինչ դիմաց հող ես տալի։ Իրանք է ջոկել է որ տվողից ուզում են։ Այ քեզ բան։ Հենա մի դուրս էս, այդ ոչ է, այդ 88 թվականին կանգնեցին տղեկը ոտի, 94 թվականից հետո դադարեցին ուզել։ Ինչի՞ չէին ուզում։ Շատ երկար ժամանակ չէին ուզում։ Որտե՞ղ Վազգեն Սարգսյանը։ Հետո էս տեսան դասիրակը, հենց տեսան խաղության ժամանակ մենք դասիրակում ենք տվողներ։ Տարբեր բանի համար տվողներ ենք դասիրակում։ Գրանտակերներին հարամոչն են դասիրակում, գլխավոր դիպլոմի համար տվող, արտասահման գնալու տոմսի համար տվող։ Եվ ալի համար տվողներ ես դասիրակում, իրանք էլ սպասում են, տեսնում են այդ տվողների քանակը շատացավ, նորից ուզում են։ Հիմա տվողների իշխանությունը ի՞նչ է ուզում, նորից եկել են, նորից տալու են։ Այնքան ժամանակ, մինչև որ այն փոքր մի հույս դրեք, այդ որ ասում են քրիտիկական, տես բան չինելու։ Իհարկե։ Պետք է այն փոքր խումբը, այն կորիզը, որը դեռ կարողանում է ինչ-որ բան անի, հավաքվի ալի, թե չէ որ ուրախանում են, ուղղ ես ինչ ասեց։ Մար դուրս չի կա, 20 հոգի դուրս կա, դուրս եկի դուրս եկի դուրս եկի։ Ես օրինակ բերեցի, չէ, 20 հոգով ռադիոտունը գրավես, Նիկոլ։ Հա, դուք եք մեքենի։ 50,000 եկել են կանգնել են, ասում են քրիտիկական զանգված չկա։ Հիմի ո՞նց հասկանանք, 20 հոգով երկիր գրավեց, դուք 50,000 հոգի եկել են կանգնել են հրապարակում, ինչի չարեցի։ Հիմա ո՞վ է դուխովը։ Կուրեմը կամ թույլեր տվեն, կամ դուք հետ դեկեղ են, կամ էլ թե չէ իսկականից վախկոտ են։ Մենք իրավունք չունենք, պարոն Զաքարյան, 20 հոգի, ես չգիտեմ, գուցե մենք 20 հոգի ենք։ Գուցե հայրենիքը 20 հոգի։ Ինչ կապունի 20 հոգի ես, թե 30 հոգի ես։ Գուցե ինչ-որ մի բան մտածեք։ Ես ես օրինակ վեցի, չէ, երբ որ ասեք, մենք գոնե փորձեցինք, որ ասեցինք, ի՞նչ մեկ առաջի անգամ պետք է գնար երաբելուր։ Հա։ Այո, իհարկե, ես չեմ։ Որ ասեցինք, որ պետք է թույլ չտրվի, որ Երաբլուրի այդ մեծացման մեղավորը գնա Երաբլուր։ Ինչ արեց ընդդիմություն կոչվածը։ Կազմակերպես ցույց նույն ժամին էս մի հատեր, որ հանգարստեղ չկա 100 հոգու կանգնեցին, 12000 հոգու դեպք ու տեսակ ոչ խայտարագեցին։ Ընդամենը 100 հոգի մարդ էր այնտեղ, ճիշտ է։ Բայց կարողացան 12000-ի խայտարագել։ Ու ինքը խայտարակ ձևով ամո ձևով մտավ։ Բայց հետո իրանք տեսան, որ սրանք պարապտած են։ Այնա սիրական ոտանավորները ասեցին՝ «Հուզա խառն ընդեր մի հատ տիկին կա, այ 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 ինչ որ ընդիմադիր եւ հետո գնացին բան եկեղեցին»։ Մենք լավ կինո ենք, լավ ողբերգական կինո, լացելու երկ, մուղամին հասնող, բան, դες բաները, ադը, դες բաները, դες եք։ Այդ շատ կարևոր բան ասեցիք, որ այ 5-ը գնում է 10 փոխանակ կռիվտա, եթե գլուխը կա, այդպես գնում, միշտ այդպես է եղել։ Ես մի բան այ գործընկերներից մեկ ասեց, ես մտածեցի դրա շուրջ, սկզբում ինչ-որ բան չացի, բայց կարծում եմ ճիշտ է, որ նույն ազգային ժողովը, երբ որ շակալը հրամաներ տվել, որ գնացեք ծեցեք 6 հոգով էս պատգամավոր 6 հոգով, օրինակ եթե առաջ են գալի պատգամավորները, որ փորձում են կանգնեցնել, բայց չի փորձում կանգնեցնել։ Դուք եք խփեք։ Կարող է շակալից երկուսին տալ ոդի ոդկերին տալ, չէ՞։ Միշտ էլ տես է։ Չէ, բայց ինչի՞ կա նույն ընդդիմադիր պատգամավորը, ինչի՞։ Հատուկ դա ծեծ ուտես, դու եմ խփում։ Նույն էստեղ փողոցում կոչեր անողները գնացել են այնտեղ, հիմա ասում են՝ դատապարտում ենք, դատապարտում ենք, բանը ինչա։ Կանգարեք, կանգար։ Չէ, որ Արադ Միրզանի ոդեցել էին։ Իհարկե մենք դատապարտում ենք, բռնությունն էս կոմե կոպի, այդ արդեն դու դառա դատապարտողը բանի։ Պաշտպանը Աշխանը դառնա, հա։ Այսինքն ես տեսեք, ես ոչ նրա, ես չեմ ուզում է ընդդիմության անունը գցեմ կամ եսի միջանը։ Բայց արդեն այդ խոսքերը արդեն ստեղ են։ Ես եկ որ դու չլես, ես եկողը չեմ։ Խոսալու ժամանակը ինքան վաղուց անցել արդեն։ Պետք է չխոսալ, պետք է մի բան անել։ Իսկ մենք գալիս ենք, խոսում ենք։ Այնտեղ նա մի հատ նախադասություն ասում, այն ձեր ասած դեբիլների ակաժներին հաճիք են ստանում։ Մոր չեն հետևում, միած կարևոր չի դա, ճիշտ ասես թե սխալ, կարևորը ասի։ Իրանք հասկացել են, պետք չի ճիշտ բան ասել, պետք չի ապացուցել ասածը։ Դու ընդամենը ասա մի բան, որ ուզում են լսեն։ Տականքը գիտի, որ ինքը տականքը։ Բնային ասում ասա, որ կրակելու հրաման եմ տվել։ 1000 հոգի 6 ամիս է եկել են հողիդ մեջ չես կրակում։ Սրտիցս մեջ կրակելու հրաման ա տվել բանը, պաշտպանության նախարարը։ Հիմա էլ է սնունդի հարցը, թե ասեք ոնց եք առաջ աղբյուրը ժողովուրդը ով ընդնում հետևից, լրագրողներին էլ օգտագործում են, ասպետ թեման
բան արեցիր, ինչա, բարձացրեցիր, անցավ խոսքը, հետո ինչ եղավ, կարևոր չի, եթե նույնիսկ գնացին ապացուցեցին, որ դա սուտ էր, այդ ինչ որ ասելա, արդեն այդ ոչ մեկի չի դարկում, կարևոր իրանք լսեցին, իրանց դուր եկավ, որ վարչապետն ասելա, որ էսենց, վարչապետն ասելա, ընենց, վերջ, թե դա իրականացվողա, թե չլնողա, թե ելնողա, ոչ մեկի չի հետաքրում, դու էլ արիստեք ես ճղի, ասա, որը պես չի, սուտ ա ասում։